Թուրքական լրատվամիջոցներ. Բայդեն Էրդողանի համար այնպիսի մի ծուղակ է կառուցել, որ դժվար թե նա այնտեղից այլևս դուրս գա, Slim.am-ը գրում է։ Ծուղակ, որի մեջ Էրդողանը չի ցանկանում ընկնել։ Թուրքական լրատվամիջոցների վերնագրով հոդվածում ասվում է. Ամերիկացի պաշտոնյաներն ակտիվորեն առաջ են տանում Թուրքիային ռուսական արտադրության S-400 զենիթահրթիռային համակարգերը Ուկրաինային հանձնելու գաղափարը։ Դրա դիմաց Անկարային ԱՄՆ-ը առաջարկում է F-35 ծրագրին վերադառնալ Շանս, ԱՄՆ Էրդողանին առաջարկում է ևս մեկ յուղալի պատառ Ուկրաինա-ռուսական պատերազմի հարցում իր դիրքորոշումը փոխելու համար կտրուկ ավելացնել առևտրի ծավալը, այն հասցնելով երկու երկրների մինչև 100 միլիարդ դոլարի։ Սա շատ կարևոր առաջարկ է Էրդողանի համար նամանավանդ Թուրքիայի փլուզվող տնտեսության ֆոնին, որը և կապահովի հետագայում նախագահական ընտրություններում Էրդողանի վերարտադրմանը։ Այս ամենի դիմաց պահանջում է Ուկրաինայում Մոսկվայի սանձազերծած պատերազմը, Վաշինգտոնի դիրքորոշումն ընդունել միանշանակ։ Այս ֆոնին իզուր չէ, որ Հունաստանի ռազմաբազաներում այս օրերին ԱՄՆ աննախադեպ քանակությամբ ռազմատեխնիկա է կուտակում, փաստորեն ճնշելով Անկարային գնալ կտրուկ լուծումների։ Ըստ թուրքական լրատվամիջոցների, Էրդողանը հայտնվել է մի ծուղակում, որը երբեք նա չէր ցանկանա։ Թուրքիայի առաջնորդը երկու տարբերակներից որևէ մեկն ընտրելով հնարավոր է մեծ վնասներ հասցնի թե իր քաղաքական հետագա կարիերային և թե երկրին ուղիղի իմաստով։ Մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլ պահանջում ենք, որ Սերգեյ Լավրովի հայտարարությունը իրար է խառնել ոչ Թուրքիան։ Բրավո։ Live24media.com-ը գրում է. Ինչ վերաբերում է Թուրքիայի հանդեպ հողային պահանջներ ունենալուն, ուրեմն եթե խնդրին տանք ճշգրիտ իրավական ձևակերպում, ուրեմն մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլ պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը։ Այդ տարածքը որոշվում է ոչ թե պատմությունով, այլ տարածքի հանդեպ առկաօրինական հայկական դիտխոսով։ Այսպես նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի ու Տրապիզոնի նահանգների համապատասխանաբար 63, 66, 100 և 75% տարածքը դե յուրե պատկանում է Հայաստանի Հանրապետության ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր կամ ցեղասպանություն է եղել, այլ քանի որ դրանք չնայած Թուրքիայի կողմից դրանց 1920 թվականի բռնազավթմանը մինչ օրս կրում են Հայաստանի Հանրապետության իրավական դիտխոսը։ Դիտխոս, որը նախ 1920 թվականի ապրիլի 26-ին ավելի քան 50 երկրների անունից ճանաչել են Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Իտալիան, ուրեմն ԱՄՆ-ն Մեծ Կնիկով ու նախագահ Վիլսոնի ստորագրությամբ վերահաստատել և ուժի մեջ է մտել 1920 թվականին նոյեմբերի 22-ին, իսկ հետո վերահաստատվել է Լոզանի 1923 թվականի հուլիսի 24-ի պայմանագրի 16-րդ հոդվածով։ Սերգեյ Լավրով։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ կարիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսի կեն սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալարույի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։
Mihail Delyagin-ը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները։ Ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպված կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին։ Եթե չվաճառեք գործանիշները մեզ, ապա մենք, Երևան Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին։ Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիային չվաճառի արդիականացված F-16 գործանիշները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել գործանիշների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավելի վաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար գործանիշներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր գործանիշները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հեռուստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախումբը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն և այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցությունները Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքն ու հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել ահաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից և դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջանցք բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-նախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար, ինչին նա բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, և դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ-ի Հայաստան անդամ և ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանին։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը և ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է՝ պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով։ Սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասուդառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը և խաժամուժը արևմտամետի պիտակով ռուսական ագենտուրան և պարզապես օգտակար ապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու, արևմուտքը ուզում է դուրս բխել Ռուսաստանին, Հայաստանը միևնույն է ոչ մի ելք և այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին և այլն։ Նպատակը պարզ է և բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն։ Կօգնի արևմուտքը, թե չի օգնի, կա հնարավորություն, թե ոչ, այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն, մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու և միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են և ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի, առավել բարենպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականությանը և իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ-ական կառավարությունը դերակատարության հայտ չէ։ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները, հրապարակ կետեմը գրում է։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է. «Բավականին հուզիչ են եւ Փաշինյանի եւ Միրզոյանի ելույթները Աստանայում։ Մանավանդ հայ գերիների
եւ անհետկորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախև առաջ գերիների եւ անհետկորածների հարազատներին։ Սիմոնյանն էլ էր հավես։ Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ, բայց արի ուտես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք։ Մաքուր են աշխատել, թե ինչ որ տհաս հրաման է տվել։ Հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք։ Իդեպ ինչ եղան Ջերմուկում շրջափակված ազերիները։ Ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները։ Գլուխներս հարթուկելու եւ դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք եւ մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինիկ արձագանքը, Էմանուել Մակրոնի հայտարարությանը, Armblog Info.net-ում գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է Քարակոմ հանդիպում անցկացնել, այդ թվում Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ այո, միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երակոմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում, եւ մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրի չէ համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ։ Դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական եւ համաշխարհային հանրությանը։ Նա նաեւ տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ։ Այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կորեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։